Ինչու է հաճախ առավոտյան բերանում թթու համ լինում։ Բերանում թթու համը պայմանավորված է ռեֆլյուքսային հիվանդությամբ։ Այն առաջանում է, երբ ստամոքսի և կերակրափողի միջև կարդիալ փականը թուլանում է, առաջանում է ռեֆլյուքս, երբ ստամոքսի պարունակությունը հետ է գալիս դեպի կերակրափողի լորձաթաղանթ, բարձրանալով մինչև բերանի խոռոչ։ Խորհուրդս ո՞րն է։ Անպայման պետք է քնել բարձով, այսինքն գլխատակը պիտի լինի բարձր, քնելուց անմիջապես առաջ չի կարելի սնվել, ուտել, պառկել, կտրականապես չի կարելի, չի կարելի սնվել ցածր սեղանների շուրջ, չի կարելի չարաշահել գազավորված ըմպելիքները և անպայման, եթե դուք ընդունում եք դեղորայք, հատկապես եթե դրանք հակաբորբոքային դեղորայքներ են, անպայման դեղորայքները պետք է օգտագործել կանգնած վիճակում, չի կարելի պառկած օգտագործել դեղորայք։ Եղեք տեղեկացված, բաժանորդագրվեք Դոկտոր Հասմիկ Թաշչյան յութուբյան ալիքին, որպեսզի իմանաք վերջին տեղեկությունները բժշկագիտության ասպարեզում։